Առաջին լրատվական շարունակում է աշխատանքը հանրայինի ուղիղ եթերում, բարի կեսօր։ Եվ այսպես Էկումենիկ աղոթք հայոց ցեղասպանության սուրբ նահատակների հիշատակին անգլիկան աշխարհի մայր տաճարում։ Կաթոլիկ աշխարհի սրբավայր Վատիկանի Սուրբ Պետրոսի տաճարից հետո ցեղասպանության 100-երորդ տարելիցի կրոնական արարողությունների շրջանակում Լոնդոնի Վեստմինստերյան աբբայությունում մատուցվել է միջեկեղեցական կամ էկումենիկ աղոթք։ Սա հենց այն եկեղեցին է, որտեղ թագադրվում են բրիտանական արքայատոհմի արքայազումները։ Արարողության մասնակիցների կազմը բավական ներկայացուցչական է։ Հայկական կողմը գլխավորում է աշխատանքային այցով թակավորությունում գտնվող նախագահ Սերժ Սարգսյանը։ Սրբադասված նահատակների հիշատակի ոգեկոչման արարողությունը Լոնդոնի եպիսկոպոսի հետ հանդիսապետել է ամենայն հայոց գարեգին երկրորդ կաթողիկոսը։ Արարողության ներկա է գտնվել նաև նորին արքայական մեծություն Ուելսի արքայազն Չարլզը։ Վեստմինստերյան հայտնի պալատի հարևանությամբ գտնվող համանուն տաճարից Գևորգ Ալթունյանի տեսանյութը։ Ցեղասպանության 100-երորդ տարելիցի ապրիլյան միջոցառումներից հետո կարծիքներ հնչեցին, թե մեկդարյա տարելիցի գործոնը շատ շուտով կսպառվի, ինչից հետո հայոց ցեղասպանության թեման երկրորդ պլան կմղվի։ Բայց այն ինչ տեղի ունենում ապրիլին հաջորդած ամիսների ընթացքում տրամագծորեն հակառակ տեղափոխություն։ Մոլորակի ամենահայտնի սրբավայրերից մեկում Վեստմինստերյան աբբայությունում տեղի ունեցած ոգեկոչման արարողությունը եկավ ոչ միայն փարատելու առավել թերահավատների կասկածներ, այլև վերահաստատելու պարզ ճշմարտությունը, որ ցեղասպանությունը մարդկության դեմ գործած ծաղրագույն հանցագործություն է, որը վաղեմության ժամկետ չունի։ Ընդ որում, հատկանշականը ինքնին միայն փաստը, որ հայոց ցեղասպանության սրբադասված նահատակների հիշատակի ոգեկոչման արարողությունը տեղի ունենում Մեծ Բրիտանիայում, Լոնդոնում։ Թուրքական դիվանագիտությունն այդ ուղղությունից դժվարթե վտանգ զգար։ Այդուհանդերձ, այն ինչ տեղի ունեցավ Վեստմինստերյան աբբայությունում, իսկապես չափազանց տպավորիչ էր, կարևոր և բնականաբար իր ազդեցությունը կթողնի ցեղասպանության միջազգային ճանաչման գործընթացի վրա։ Աբայություն մուտք գործելու համար անհրաժեշտ էր մի քանի ժամ հերթ կանգնել։ Արարողությանը մասնակցել ցանկացողների թիվը չափազանց մեծ էր, ընդ որում Լոնդոնը այն ժամանակ էլ հայր աշխարհի ամենատարբեր անկյուններից։ Արարողությանն առանձնատու կարգավիճակ էր հաղորդում Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանի և Ուելսի արքայազն Չարլզի մասնակցությունը։ Ոգեկոչման արարողությանը մասնակցում են ներկայացուցիչներ Մեծ Բրիտանիայի քաղաքական վերնախավից, անգլիկան եկեղեցու առաջնորդներ, հայ առաքելական եկեղեցու և քույր եկեղեցների ներկայացուցիչներ։ Արարողությունն անցեկացվում Լոնդոնի եպիսկոպոս Չարտրեսի և ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ի հանդիսապետությամբ։ Վեստմինստերյան աբբայությունը ժամանում Հայաստանի ղեկավարը։ Վարկյաններ անց ժամանում է նաև արքայազն Չարլզը։ Նախագահն ու արքայազնը կարճատև զրույց են ունենում, ինչից հետո ուղեկցվում են արարողության սրահ։ Աղոթք, եկեղեցական երգեր և հատուկ ծիսակարգ ցեղասպանության սրբադասված նահատակների հիշատակի ոգեկոչման համար և ելույթներ, որոնց առանցքում հանցանքը չմոռանալու կոչն է, հիշողության կոչը, քանի որ առանց հիշողության չկա ապագա։ Անգլիկան եկեղեցու ներկայացուցիչն անգամ Հիտլերի խոսքերն է մեջ բերում՝ հրեաներին կոտորելու և անպատիժ մնալու հիմնավորմա։ Իսկ ով է հիմա հիշում հայերին։ Այդուհանդերձ, մեկ դար առաջ հայերի տեղի ունեցածը երբեք չի մոռացել, և Վեստմինստերյան արարողությունը դրա վարվակայությունն է։ Վեհապար հայրապետն իր երախտիկի խոսքերն է եղում անգլիկան եկեղեցուն և Մեծ Բրիտանիայի ժողովրդին այս արարողությունը կազմակերպելու համար։ Գարեգին երկրորդը համոզված է, որ ցեղասպանության ժխտումն անթույլատրելի է։ Փառք և գողություն ենք մատուցում առ բարձյալն Աստված, որ շնորհն ունենք հոգևոր ավանդույթներով հարուստ Վեստմինստրյան աբբայությունում մասնակցություն բերելու հայոց ցեղասպանության սրբադասված նահատակներին նվիրված էկումենիկ այս արարողությանը, Հայաստանի Հանրապետության մեծարգո նախագահ Սերժ Սարգսյանի, հայ եկեղեցու հոգևոր դասի ներկայացուցիչների և աշխարհասփյուռ հավատավոր մեր զավակների հետ։ Շնորհակալությամբ ողջունում ենք ներկայությունն այստեղ նորին մեծություն Ուելսի արքայազն Չարլզի, ում սերն ու համակրանքը մեր ժողովրդի և մեր երկրի հանդեպ զգացել ենք տարբեր առիթներով, ինչպես վերջերս Հայաստան իր այցելության ընթացքին։ Սիրելի հավատակից եղբայրներ և քույրեր, մեր ժողովրդի սրտում
Վերջից պիացել բերքը 20-րդ դարասկզբին Օսմանյան կայսրության կողմից իրականացված ոչրի, որին իրենց ազգային պատկանելության և քրիստոնեական հավատքի համար զոհ գնացին 1.5 միլիոն հայորդիներ. Մենք կործեցինք պատմական հինավուրց մեր հայրենիքի մեծագույն մասը, հազարավոր հայեր տարագիր սփռվեցին ողջ աշխարհով. Մեր ժողովրդի նահատակ զավակները մարտիրոսության պսակն ընդունեցին հավատարիմ առաքելական պատգամին. Եթե արդարության համար չարչարվեք էլ, երանի է ձեզ, բայց մի վախեցեք և մի խրովվեք, այլ տիրոջը, նույն ինքը Քրիստոսին, սուրբ պահեցեք ձեր սրտերում։ Այսօր, երբ մենք ոգեկոչում ենք 100-ամյա տարելիցը Հայոց ցեղասպանության, մենք վերստին մեր երախտագիտությունն ենք հայտնում ցեղասպանությունը ճանաչած ու դատապարտած, ինչպես և եղեռնից մազապուրց հայորդիներին ապաստան տված բոլոր պետություններին, այլև քույր եկեղեցիներին դատապարտության իրենց խոսքը աշխարհում բարձրաձայն հնչեցնելու համար. Այս շարքում մենք խորը զգացվածությամբ ենք հիշում, որ բրիտանական կառավարությունը առաջին համաշխարհային պատերազմի տարիներին դաշնակից պետությունների հետ հայ ժողովրդի հանդեպ իրականացված եղեռնագործությունը հորակեց հանցանք մարդկության դեմ. Համաշխարհային քաղաքակրթության մեջ Մեծ Բրիտանիայի ունեցած ներդրումը և մարդասիրական արժեքներին նվիրվածությունը վստահություն են ներշնչում, որ Միացյալ Թագավորությունը իր եղբայրական զորակցությունն ու նպաստը պիտի շարունակի բերել մեր ժողովրդի հանդեպ պատմական արդարության վերականգնման գործում։ Այս տարվա ապրիլին ցեղասպանության 100-րդ տարելիցին նախաշեմին Ռոմի Պապ Ֆրանցիսկոսի կողմից մատուցված պատարագից հետո սա երկրորդ չափազանց նշանակալի արարողությունն է, որը մի կողմից գալիս է ապացուցելու, որ ցեղասպանության միջազգային ճանաչումը մեծ հաշվարդին իրականացած փաստ է, և մյուս կողմից քրիստոնեական արժեքները, մարդասիրությունն ու արդարության պահանջը միայն խոսքեր չեն, ցեղասպանության սրբադասված նահատակների հիշատակի ոգեկոչման արարողությունը ավարտվում է։ Ներկաների ընդվրում ոչ միայն հայերի հուզմունքն ակնհայտ է։ Պատմական պամը վիճելա ասիկա, ինչպես որ եղավ Վատիկանի մեջ, փորորովին դարպեր, երկու դարպեր, պանդերին երկու հիանալի, Աստվածային շնորհքով ավոր բաներ։ Նման արարողությունները իրոք ուժ են հաղորդում մեզ դրսում ապրող հայերի, քանզի բոլորով կարոտում ենք Հայաստանին, բոլորով ցանկանում ենք Հայաստանի եզոր լինելը։ Սա էլ կարծում եմ մեծ, արդեն որոշ չափով պաշտոնականացնում է Միացյալ Թագավորության այս նորարարին հաստատելու հարցը։ Թեգուզ քաղաքականը դագաբին չի լուծված անգլիո, ասենք, պաշտոնական դիրքորոշման մեջ, բայց վստահ եմ, որ գտնանք այսօր ցանկացած անգլիացի, եթե փողոցը հարցնեք, իրենք խնդիր չունին ցեղասպանության խնդրի հետ, բոլորն ալ գիտեն ինչ է կատարված պատմության ընթացքին, և այդ, ասենք, բարերը կամ որոշ թերմիններ չէ, որ պիտի բնորոշեն մեր պատմությունը, այլ պատմական իրականությունը հստակ է բոլորին, և վստահ եմ, որ օրը պիտի գա, որ նաև պետական մագարտակով պիտի ընդունվի Հայոց ցեղասպանությունը։ Վեստմինստերյան Աբայությունում տեղի ունեցած արարողությունը հերթական վկայությունն է դառնում, որ 100-րդ տարելիցով ոչինչ չի ավարտվել, ոչինչ չի մոռացվել, և հատուցումն ընդամենը ժամանակի խնդիր է։
Գևորգ Ալթունյան, Արաջին Ալիք, Լոնդոն։ Իտալիայի